Փետրվարին ձեռք բերված պայմանավորվածությունից հետո Էջմիածնի 11-րդ դպրոցը հյուր գնում Արթուր Ասատրյանը։ Խոստացած ինֆորմացիոն տեխնոլոգիաների բաժինը պատրաստ է երկրորդ հարկում։ Չորս դասարան հիմնանորոգվել է Արթուր Ասատյանի հիմնադրամի միջոցներով։ Յուրաքանչյուր դասասենյակում 8 համակարգիչ կա։ Սկզբում աշակերտները այստեղ կսովորեն ինֆորմատիկայի դասերը, մինչև պայմանավորվածություններ ունենան այլ մասնագետների հետ, որոնք էլ երեխաներին առարկան ավելի մանրամասն կդասավանդեն։ Ուսուցիչների աշխատավարձը սկզբում կհոգա հիմնադրամը։ Մենք պայմանավորվել ենք գումարի արժեքը, որ մենք առաջի մի տարում մենք կապահովենք այդ գումարները, նրանից հետո եթե կրթության նախարարությունը կվերցնի իր վրա այդ պատասխանատվությունը, շնորհակալ կլինենք, չէ՞, մենք կշարունակենք այդ պատասխանատվությունը մեր վրա մնա։ Դպրոցի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի խոսքով դեռ դասացուցակի մեջ փոփոխություններ չեն արել, դասաժամեր չեն ավելացրել, մինչև ուսուցիչների հարցը ստակեցվի, բայց հենց վաղվանից ինֆորմատիկա առարկան կպարապեն այս դասասենյակներում։ Մենք ունեինք, բայց մեր երկու համակարգիչ ոչ այսպես, էլի ասենք դասապրոցեսը մի քիչ համակարգչով դժվարանում ենք։ Հին համակարգիչներ էին, հիմա նորն են։ Թե ինչքան գումար է ծախսվել այս մասի համար Արթուր Ասատրյանը չի նշում։ Դա բարեգործություն է։ Կփորձի օգնել տնօրինությանը դպրոցի մյուս մասնաշենքերն էլ նորոգելու համար։ Ուսուցիչների աշխատավարձները կրթության վարչության պետի խոսքով քննարկման փուլում է։ Դպրոցաշինությունը սկսել է շատ մեծ թափով զարգանալ։ Ասեմ ավելին, որ մենք ունենք դպրոցներ, մեր մարզում 29 դպրոց կներեք, որոնք ընդգրկված են մարզադահլիճների հիմնանորոգում եւ այլն, տարբեր ծրագրեր կլինեն եւ այս դպրոցը եւս կընդգրկվի մոտակա ծրագրերի մեջ։ Նորոգումները սպասվում է Միասնի 12 դպրոցներում։ Դեկտեմբերի 15-ին կբացվի 9-րդ դպրոցի ինֆորմացիոն տեխնոլոգիաների բաժինը, հաջորդը առաջին դպրոցն է։ Ալադարթյան Վանավակյան, ժամը լրատվական։